Առաջին աշխարհը մարտնավարտվել էր։ Ութե եւ հայ ժողովրդի համար ծանրագույն գնով, սակայն նրա դարավոր թշնամու Թուրքիայի պարտությամբ։ Ցեղասպանություն ապրած զարհուրելի ոչռագործություններ տեսած արևելյան Հայաստանի մի փոքր հատվածի վրա իրանկախությունը հռչակած եւ պետականություն կառուցող հայության սրտում օր-օրի բացվում էին հույսի դռներ։ Արևմտահայ գաղթականության բեկորները երազում էին տուն վերադառնալ, արևելահայ գաղթականներն ու փախստականները օր առաջ ձգտում էին մեկնել իրենց ծննդավայրերը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ցանկանում էր երկրի սահմանների մեջ վերամիավորել թուրքերի գրաված հայկական տարածքները և լուծել երկրում կուտակված մեծաթիվ գաղթականության օթևանի բնակության խնդիրը։ 1919 թվականի ապրիլից, երբ Անդրկովկասի անգլիական հրամանատարության քաղաքականությունը զգալիորեն փոխվեց օգուտայերի, Հայաստանի սահմանների ընդարձակման խնդիրը իրական կերպարանք ստացավ։ Հայաստանի կառավարությունը անգլիական զինվորական հրամանատարության համաձայնությամբ որոշեց ազատագրել Կարսը։ Ապրիլի 24-ին առանց դիմադրության հանդիպելու հայ-անգլիական զինված ուժերը մտան Կարս։ Ստեփան Ղորղանյանը նշանակվեց Կարսի նահանգապետ, Բերդապետ նշանակվեց փոխգնդապետ Մատվեևը։ Մայիսի 2-ին հայերի ձեռքն անցավ Արփաչայի Սարիղամիշի երկաթուղին և մայիսի 4-ից սկսվեց կանոնավոր երթևեկությունը։ Մայիսի 9-ին հայկական զորքերը գրավեցին Մերդենեկը։ Մայիսի 13-ին առանց դիմադրության հանդիպելու մտան Օլթի և Կաղզվան։ Մայիսի 10-ին Կարս հասան և մեծ հանդիսավորությամբ ընդունվեցին վարչապետ Խատիսյանը և զորավար Դերին։ Հաջորդ օրը քաղաքի Արակելոց բանկում համաժողովրդական մաղթանքի ժամանակ Հայաստանի վարչապետը հայտարարեց. «Մինչև մայիսի 15-ը մեր զորքերը պետք է գրավեն Ալաշկերտի հովիտը և Բասենը»։ Սա Կարսի երկաթուղային կայարան։ 1919 թվականի ամռան սկզբին մեծ դժվարությամբ ապրանքատար վագոնով Թիֆլիսի ծննդավայր ժամանեց Ալեքսանդրյանների ընտանիքը։ Մի քանի տարի հարկադրված օտար քաղաքում մնալուց հետո Ալեքսանդրյանները կրկին եկան հարազատում։ Ընտանիքի հայրը Մաթևոս Ալեքսանդրյանը դարձյալ ստանձնեց Կարսի փոստհեռագրատան պետի պատասխանատու պաշտոնը։ Նրա միակ որդին Արտաշես Ալեքսանդրյանը, որ արդեն 22 տարեկան էր և Թիֆլիսում բուժակի մասնագիտություն էր ձեռք բերել, աշխատանքի անցավ քաղաքային հիվանդանոցում։ Նա միշտ պատմել է Կարսի մասին, Կարսի փողոցները, գծել է Կարսի պլանը, այս փողոցը այսպես էր, Ալեքսանդրովսկին սենց էր գնում, մեկ այնպես էր գրում, Կարս չայը, Կարսի կամուրջները, 12 առաքելոց եկեղեցին, և շատ հիշում է Չարենցին, ոնց է նա դպրոցում սովորել, ոնց է Չարենցի հետ ընկերություն արել։ Հայրիկս սիրահարված էր Կարսին և ասում էր, որ Կարսից ավելի լավ տեղ կամ քաղաք կամ երկիր կամ տեղ չկա։ Օրինակ ջուրը, որ խմում էինք, ասում էինք, ես ինչ լավն է, Երևանի ջուրը է, խմեիք, Կարսի ջուրը խմեիք, կարակ ուտելիս է ուտեիք, Կարսի կարակ ուտեիք և այլն։ Ամեն ինչ, ինչը որ կապված էր Կարսի, Կարսի հողի, Կարսի գեղեցկության, Կարսի կամուրջների, Կարսի ջրերի, բերդերի և այլն, հիասմունք էր առաջացնում հարիկիս մոտ։ Եվ մենք երեխաներս, եղբայրս և ես շատ քաչ գիտեինք, հիմա էլ գիտենք, որտեղ էր ապրում մեր հայրիկը, և եթե հանգարծ ընգնենք Կարս, երևի հեշտությամբ գտնենք այդ տունը։ 1919 թվականի ամռանից, ինչպես Արտաշես Ալեքսանդրյանն է գրել իր հուշերում, Կարսը սկսում է վերակենդանանալ, դառնալ հին օրերի աշխույժ կյանքով ապրող քաղաք։ Կրկին սկսում են գործել երկու կինոթատրոնները, Կրկեսը, Կուլտուրա և Օբրազովանիե անունները կրող գրախանութները, Ֆանտազիա, Կարմիր և Մազլումեց բաղնիկները, քաղաքային ու զինվորական հիվանդանոցները, դպրոցները, եկեղեցիները և մյուս հաստատությունները։ Կարսի 10 ամրոցներում ծառայող հրետանավորները կապույտ համազգեստ էին։ Ամեն օր, ինչպես նախկինում, ժամը 12-ին միջնաբերդից կեսորն էր ազդարարում թնդանոթը։ Խաղաղ կյանքի ձգտում այնքան մեծ էր, որ ծննդավայր վերադարձած երիտասարդությունը նույնիսկ դրամատիկական թատրոն է բացում և այն անվանում Խարիսխ։
Այստեղ իր առաջին ներկայացումը Շիրվանզադեի նամուսն է բեմադրում Երևանի Թատերական ինստիտուտի ապագա դասախոս Աղասի Ալայանը։ Քաղաքի հայությունը, չնայած իր նյութական ծանր վիճակին, սիրով հաճախում էր թատրոն, գրել է Խարիզ թատրոնի դերասան և հուշարար Արտաշես Ալեքսանդրյանը։ Կարսից, Արդահանից հետո հայկական զորքերը մտան Շարուր Նախիջևան։ Այն բաժանվեց 3 գավառի։ Առաջին՝ Գողթան, կենտրոնը Ագուլիս, երկրորդ՝ Նախիջևան, համանուն քաղաքը, և երրորդ՝ Շարուր, կենտրոնը Բաշ Նորաշեն։ Այսպես ապրիլ-մայիսանիսներին կատարվեց Արևելյան Հայաստանի ամբողջացման գործը։ Տուն վերադարձած հայ ընտանիքները կամաց-կամաց կանոնավորում բարելավում էին կյանքի պայմանները իրենց ծննդավայրերում։ Հանրային կրթության նախարարությունը զգալի աշխատանք էր կատարում հայ մտավարականությանը Հայաստան վերադարձնելու գործում։ Նույնիսկ Նիկոլ Աղբալյանի նախարարության ժամանակաշրջանում կոչով դիմվեց ամբողջ համայն հայությանը, որպեսզի գան և շնանցեն մայր հայրենիքը։ Եվ այս կոչը գրեթե սփռվեց ամբողջ աշխարհով մեկ։ Գուրգեն Վարդանյան, պատմական գիտությունների տեխնացու։ Հայաստանի ղեկավարությունը սպասում է, որ այս կոչը արձագանք կգտնի և մեզ թվով հայեր կգան և կշնաստեն երկիրը։ Սակայն պետք է ձեզ ասեմ, որ իրավիճակը այնպիսին էր, որ կենցաղային պայմանները հանրապետությունում բավականին վատ էին և կոչը արձագանք չգտավ այդպես մեզ։ Չնայած մոտ 200 ուսուցիչներ Թիֆլիսից և այլ վայրերից ցանկություն էին հայտնել գալ և զբաղվել մանկավարությամբ։ Նույնանման ցանկություն էին հայտնել նաև մի քանի երկրներում գտնվող հայ և օտարերկրյա դասախոսները։ 1920 թվականի հունվարի 4-ին Երևանում մեծ շուկով բացվեց Հայաստանի քաղաքների առաջին համագումարը, որին մասնակցում էին Երևան, Ալեքսանդրապոլ, Կարս, Նոր Բայազետ, Աշտարակ և Ղամարլու ներկայի արտաշատ քաղաքների ներկայացուցիչները։ Բացելով համագումարը, Երևանի քաղաքապետ Մկրտիչ Մուսինյանը ընդգծեց, որ կարևոր է քաղաքային ինքնավարությունների դերը երկրի շինարարության գործում։ Այստեղ քննարկվեց զարգացման խնդիրը, քաղաքների զարգացման խնդիրը։ Կարևոր խնդիր էր հանդիսանում նաև, թե ինչպես պետք է զարգանա Երևանը։ Համագումարը քննարկեց Հայաստանի քաղաքների կյանքին վերաբերող բազմաթիվ իրավական, տնտեսական, պարենավորման, կրթամշակութային, առողջապահական և շինարարական խնդիրներ։ Ընդունվեցին բանաձևեր, հիմնվեց քաղաքների միություն կազմակերպությունը։ Կառավարությունը առաջնահերթ խնդիրներ էր համարում գոյուղու անցկացումը Երևանում, Ալեքսանդրապոլում, Կարսում և այլ քաղաքներում, ջրամատակարարման ապահովումը, մսուր մանկապարտեզների բացումը և այլն։ Ապրիլի 18-ին բացվեց Հայաստանի բժիշկների առաջին համագումարը 72 պատգամավորով բազմաթիվ հյուրերով։ Եթե 1918 թվականին Հայաստանում կար ընդամենը 9 հիվանդանոց 300 մահճակալով, ապա 1919-ին բացվում են ևս 30 հիվանդանոց 1600 մահճակալով, ինչպես նաև 5 բժշկական և 15 բուժկետեր, կենտրոնական դեղատնային պահեստը։ Ուշադրությունից դուրս չէր և գյուղը։ 1920 թվականի փետրվարին կառավարությունը 225 միլիոն ռուբլու վարկ բացեց սերմացու գնելու համար։ Մինչև մայիսի սկիզբը ժողովրդին բաժանվեց 332.600 պուտ սերմացու, գարի, ծորեն, կորեկ, բրինձ, գետնախնձոր, շաքար և այլն։ Բաժանվեց նաև 500 պուտ բանջարեղենի սեր։ Մարտի 1-ին խորհրդարան իր բացած 50 միլիոն ռուբլու վարկով Բաթումից բերել տվեց տրակտորներ, գյուղատնտեսական այլ մեքենաներ ու գործիքներ, մեծ քանակությամբ պղնձարջասպ։ Բերված իրերը բախշվում էին տարբեր գավառներում։ Տրակտորների մասին կա այդ տարիների մեկ այլ հետաքրքրական տեղեկատվություն։ 1919 թվականի մայիսին Փարիզի մոտ Վերսալի փորձադաշտում տրակտորի կատարելագործված տարբերակի փորձարկում էր տեղի ունենում։ Տրակտորը նախագծել և ստեղծել էր Եգիպտահայ մեծահարուստ, ազգային գործիչ և բարերար, գիտնական և գյուտարար Պողոս Նուբարը։ Եվրոպական հիմնավոր կրթություն ստացած Պոլսը հապատակ Նուբար Փաշան տրակտոր գութանի ստեղծման վրա սկսել էր աշխատել դեռևս 1895 թվականից Կահիրեի Ներսես Մաճարյանի երկաթի գործարանում։ Նրա ստեղծած առաջին տրակտորը 1900 թվականին ներկայացվեց Փարիզի համաշխարհային ցուցահանդեսում։ Այդ գյուտի համար հեղինակը ստացավ առաջին ոսկե մեծ մեդալը և պատվո լեգիոնի ասպետության խաչ։ Ցուցահանդեսի թուրքական բաժնում ցուցադրված միակ նմուշն էր այդ առարկան, որ նման պատվի արժանացավ։ Տրակտորն ուներ 40 ձիաուշ և մեկ ժամում հերկում էր այնքան հող, որքան երկու սովորական տրակտորը միասին։ Մեծահարուստ գյուտարարը իր ժամանակի տեխնիկայի նորույթների առաջին կիրառողներից էր։
Դերևս 1905 թվականին ահաբեկիչներից պաշտպանվելու համար նա գնեց զրահապատ ավտոմեքենա և ստեղծեց թիկնապահների խումբ՝ Զեյթունի ապստամբության հերոսներ Աղասի Թուր Սարգսյանի և Պետրոս Գմգմյանի գլխավորությամբ։ Հայաստանի կառավարության որոշ ձեռնարկումներ նպատակաուղված էին երկրի բնական ռեսուրսների ճիշտ օգտագործման և շահագործմանը։ 1919 թվականի մայիսին Բարենավորման նախարարի առաջարկով ազգայնացվեցին կողբի աղահանքերը։ Կառավարությունը 4 միլիոն ռուբլի հատկացրեց Հայաստանի ջրի պաշարների հետազոտման, ապագայում կառուցվելիք ջրանցքների, էլեկտրակայանների դեղերը ընտրելու նպատակով։ 1920 թվականի հունիսին Երևան եկավ ինժիներ Աղոթյան երկայնաբազուկը և կառավարությանն առաջարկեց փոխշահավետ պայմանագիր կնքել։ Ռուսաստանի հայ խոշոր դրամատերերի ներկայացնող ընկերությունը զուտ սեփական միջոցներով պետք է կառուցեր երկաթուղակից, որն անցնելու էր Օլթիի ածխահանքերի մոտով, Կարսից հետո հասնելու էր Զարապխանա ոսկեհանքերը և միանալու էր Ալեքսանդրապոլ Երևան երկաթուղուն, անցնելով Կաղզվանի և Կողբի աղահանքերի շրջանով։ Երկրի համար տնտեսապես շահավետ պայմանագիրը պատրաստ էր։ Քննարկումներից հետո հունիսի վերջին ներկայացվեց նախարարների խորհուրդ հաստատման։ Երկաթուղային նոր ճանապարհը տնտեսական անկախություն էր բերելու երկրին։ Այլևս կախում չէր լինելու վրացական տրանզիտային ճանապարհներից։ 1920 թվականի ամռանը գյուղատնտեսության և պետական գույքերի նախարարության կազմում գործող հանքային տեխնիկական խորհուրդը ուսումնասիրություններ էր կատարում ցեմենտի, չեշաքարի, հանքային ներկերի վայրերում։ Նախատեսվում էր հետազոտել Սուրմալուի ոսկեհանքերը, Կաղզվանի աղաքարը, Շարուր դարալագյազի արծաթաարճճային հանքերը, տորֆի շրջանները, շինարարական քարերը և այլն։ Սակայն այս ամենի առաջ արգելք էին դնելու պատերազմական գործողությունները և քաղաքական իրադարձությունները։ Մոտ 100 տարի առաջ Կաղզվանի նշանավոր աղաքարից պատրաստված այս առարկաները պահպանվում են Երևանում Գրիգորյանների տանը։ Դեռևս 1902 թվականին Քանաքերցի աստվածատերյանները տեղափոխվել են Կողբ։ 14 տարի դասավանդել են տեղի դպրոցում։ Այստեղ էլ ծնվել է Աշոտ և Երանուհի աստվածատերյանների առաջնեկը՝ Բյուրեղը։ Իմ մորական տատիկը Բյուրեղ աստվածատերյան է։ Ծագումով նրանք եղել են Քանաքերից, ընտանիքը եղել է Քանաքերից և 1902 կամ 3 թվականի երևի նրա հորը Աշոտ աստվածատերյանին նշանակել են Կողբի դպրոցի տնորեն և նրանք ընտանիքով տեղափոխվել են Կողբ։ Մանե Գրիգորյան, Մատենադարանի աշխատակցուհի։ Տատիկս պատմում էր, որ Կողբի հանքերում ընդամենը կարելի էր այսպես անել, գցել ամբողջ գիշեր, գցել այնտեղ թողնել ծառի ճյուղը, որի վրա եղյամի նման նստում էր այդ աղը։ Եվ հետո շատ գեղեցիկ, ուրեմն երեխաները շատ էին ուրախանում։ Աստվածատերյանների ընտանիքից էր Հայաստանի Հանրապետության անվանի դեմքերից մեկը՝ Արշալույս Աստվածատերյան։ Արամ Մանուկյանի և Մկրտիչ Մուսինյանի հետ նա եղել է երկիրը կառավարող հատուկ կոմիտեի և վարիչների մարմնի անդամ։ Նա շատ գործ արել տեղերում, հատկապես Ձերալագյազում հայկական պաշտպանական խմբեր կազմակերպելու գործում։ Նա հայ հեղափոխական դաշնության անդամ էր և ամեն ինչ անում էին, որ հայ գյուղացին զինվի և զինված դիմադրություն ցույց տա թուրքերին, որտեղ որ հայեր դիմադրում են, այնտեղ կոտորած չէր լինում։ Երևանի քաղխորհրդի Անդրանիկ ընտրություններում դառնում է քաղխորհրդի անդամ և քաղաքագլուխ Մուսինյանի օգնականը, ապա վերջինիս հրաժարականից հետո ընտրվում է Երևանի քաղաքագլուխ։ Նա եղել է առաջին հանրապետության նշանավոր դեմքերից մեկը։ Նրան է վստահել, օրինակ վստահվել հանրապետության գանձը Քանաքերից տեղափոխելու գործը, ճիշտ այն, երբ որ 21 թվականի ռուսական զորք հարձակում էր, նրանք կարողացել են տեղափոխել դա։ 1921 թվականին բոլշևիկեն բանտից Փետրվարյան ապստամբության շնորհիվ ազատված Աստվածատերյանը դարձյալ իրադարձությունների կենտրոնում է։ Նշանակվում է Երևանի քաղաքապետ, սակայն շուտով շատերի հետ հարկադրված էր բռնել տարագրության ճամփան։ Հաստատվում է Բելգրադում, պահպանում կապը հայ իրականության հետ, հանդես գալիս հոդվածներով, հրատարակում ուշագրավ գրքեր։ Արշալույս Աստվածատերյանը մեր բազմովաստակ հասարակական և քրական գործիչներից է, բայց նրա անունը դժբախտաբար այնքան էլ լավ ծանոթ չէ լայն հասարակայնությանը։ Վերջերս հրատարակվեց նրա երկրի մի
մեկ հատորյակ, սա է, որտեղ որ տպված է ամենակարևոր աշխատությունը Սարդարապատի պատմաշինությունը և այլ երկեր, 20 աշխատություններ։ Ծանր էր Հանրապետության ֆինանսական դրությունը, պետական գանձարանը դատարկ էր բյուջեն ճեղքվածքով։ Եկամուտները հիմնականում ստացվում էին ակցիզային և այլ հարկերից, մաքսային վճարներից։ Հիմնվեցին պետական բանկեր, մաքսային կետեր Քոլագերանում, Նորագավթում, Ուզունթալայում։ Փոքր էր արդյունաբերությունից և առևտրից ստացվող եկամուտների տեսակարար կշիռը։ 1918 թվականի սեպտեմբերից մինչև 1920 թվականի հունվարը հարկերից եկամուտը կազմել էր 30 միլիոն ռուբլի, ինչ դեռ ամսվա միջին ծախսը 17.5 միլիոն ռուբլի էր։ Կառավարությունը ստիպված է դիմել էմիսիայի, որի հետևանքով ընկնում է ռուբլու կուրսը։ 1920 թվականի հունվար-նոյեմբեր ամիսներին թողարկվել է մոտ 8 միլիարդ ռուբլի։ Թղթադրամի արժեզրկման մասին է վկայում այն, որ 1920 թվականի սկզբին տաճկական 1 ոսկե լիրը արժեր 3000, իսկ նոյեմբերին 150000 ռուբլի։ Սկզբում կառավարությունն օգտվում էր Անդրկովկասյան կոմիսարիատի, ապա Սեյմի դրամանիշերի օրինակով թողարկված թղթադրամներից։ Միայն 1920 թվականի ապրիլից երկիրն ունեցավ սեփական դրամանիշը։ Շրջանառության մեջ էին նաև ոսկե և արծաթե դրամներ։ Բանակի ծախսերը հոգալու նպատակով կառավարությունը 1919 թվականին ռազմական փոխառություն կազմակերպեց։ Արտերկրի հայ գաղթօջախներում հանգանակվեց 20 միլիոն դոլար։ Թե այս, թե մյուս հայրենասիրական ձեռնարկումներին միշտ աջակից է եղել ամերիկահայությունը։ Մեծ եղերնից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներում ստեղծվել էր գաղթականական հանձնաժողով, որը զբաղվում էր ներգաղթացների կացարանի, աշխատանքի և այլ խնդիրների լուծմամբ։ Այդ հանձնաժողովի տվյալներով հայերի թիվը Միացյալ Նահանգներում 1920 թվականին 100000 էր։ Ներգաղթացները արեստավորներ, բանվորներ և հողագործներ էին։ 2-3% տարբեր մասնագետներ, 8-10% առևտրականներ։ 17-րդ դարասկզբին են առաջին հայերը եկել Հյուսիսային Ամերիկա։ Հայ գաղութը ձևավորվել է 19-րդ դարավերջին։ 1891 թվականին Վուստերում կառուցվել է հայկական առաջին եկեղեցին։ 1881-ին Կալիֆոռնիայի Ֆրեսնո քաղաքում հիմնվել է առաջին հայ համայնքը։ Մի հետաքրքիր վիճակագրական տվյալ. 1820-ից 1899 թվականներին Թուրքիայից Միացյալ Նահանգներ մուտք է գործել 95930 մարդ, որից 30522-ը հայ։ 20-րդ դարասկզբին տարբեր քաղաքներում գործում էին մշակութային ու հասարակական բազմաթիվ հայկական միություններ։ Թուրքական հայաջինջ քաղաքականության արդյունքում Միացյալ Նահանգներում ստեղծվում են հայրենակցական միության բնույթի տասնյակ կազմակերպություններ՝ Խարբերտի, Արաբկիրի, Մալաթիո, Քղի, Տիգրանակերտի և այլ կրթասիրած կամ ուսումնասիրած ընկերությունները, որոնք հետագայում բազում ազգօգուտ ծրագրեր իրականացրեցին։ Հայ իրականության մեջ կատարված բոլոր իրադարձությունները արձագանք են գտել Ամերիկա հայ գաղութում։ 19-րդ դարավերջից գործունեություն էին ցավալում նաև հայ քաղաքական կուսակցությունները։ Առաջին աշխարհամարտի սկզբին Ամերիկա հայ դաշնակցականները, հնչակյանները և ռամկավարները ստեղծեցին ազգային պաշտպանության Ամերիկայի հանձնախումբը, որը շատ բանով օժանդակեց կամավորական շարժմանը և հայկական հարցի լուծմանը։ 1917-ին հայ եկեղեցու և բարեգործական ընդհանուր միության ջանքերով ստեղծվեց հայ ազգային միություն Ամերիկայի կազմակերպությունը, որի խնդիրը հայկական հարցի լուծմանը նպաստելն էր։ Այս կազմակերպությունը 1919 թվականի մարտին խնդրագիր ներկայացրեց Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնին, որպեսզի նա Փարիզում խաղաղության կոնֆերանսին նպաստի հայկական հարցի լուծմանը։ Արդարության ձայնին անսած Ուդրո Վիլսոնը և 1920 թվականի մայիսի 26-ին գծեց Հայաստանի քարտեզը 90000 քառակուսի կիլոմետր տարածքով։ Հայաստանի առաջին հանրապետության տարածքին էին միացված Արևմտահայաստանի 4 վիլայետներ՝ Ելկար, Դեպիցով, Գիլիկյան կիսված էր Թուրքիայի և Սիրիայի միջև։ Այնքան արատաբաշ և վեհանձն էր հայկական պահանջների սկզբունքային ճանաչումը, որ նոր պետության մեջ հայ և հույն բնակչությունը թվով քիչ էր թուրք բնակչությունից, գրում է Ուինստոն Չերչիլը։ Սակայն այս քարտեզը ևս շատ շուտով դարձավ պատմություն։ Մեծ եղերնից հետո, երբ փլուզվել էր ազգային գրական ու մշակութային կյանքը փոլսում, բազմաթիվ հայ գրողներ, արվեստագետներ ու մտավորականներ հանգրվան գտան Միացյալ Նահանգներում։ Ամերիկահայ պոեզիայում գերիշխող դարձան պայքարի և հայրենասիրության մոտիվները, որ իրենց գործերում բերեցին Շահան Նաթալին, Արշակ Տեր Մաղդեսյանը և ուրիշներ։
Romantic, Sirain, Huizeri, Knaregu, Shahan, Natalin, Azar, In, Nairur, Tasne, Hingi, Hayot, Sehaspan, Ucenice, Do, Vocmeini, Jovarti, Tarapank, Numartiri, Ucenice, Nerkeatrec, Panasterzakan, Tahura, Prumnere, Ailev, Irand, Vazuma, Sehaspan, Ucen, Kazma, Kirpicinerie, Iragorzau, Neridem. Annetsk, Anons, Vorung, Arun, Hamecin, U Arunovan, Ammehucian, Makartrecan, Divacic, Tandanot, Neraisor, Anons, Anun, Nere, Volotumov, Kakartan, Uka Hamren, Uka Hamren, Ucă cărcnen, izet neru, necip neru, nazăm neru, vocera part șarc nariu nahum. Șan Natalin gorsnacanum șutov piti irea canasner poeta cani din văzumă. Hazars in nariu tasnin et vacani așnana, nadar țaf nemesis gorsăhuțian recavarneriț meca. Ucazna kerpec turkiev aderbejanci vocera gorts paragelupneri spanuțiunneri. Hazars in nairur tasnutiți xantvacanerin, Bostonum lui Sertesnum Pionic Grecan Handese, vorni șurge hamahambeț nor serandi șnorali greonerin, hamasteh, carapet, cital, euriștez. New Yorkum, Bostonum, Gorzumein, Haikakan, Tatera Hamber, Ierce Hamber. Miațial nahangnerum, Europa im ceanaciuat snakarișer, tasninur dar vercim polsit în Tanikov, America te afohvat, Hofsep Pushmana, Hofsep Pushmaniana. Hazars in nairur tasnamek tvakanits, Pushmana Parizum asnaktsel e Fransiayi nakarichneri salonnerin, shael martsanakner, unetsel bazmativ anhatakan tsutsahandesner Amerikan khoshor khagaknerum. Hazars in nairur 29 tvakanin Grand Central Art Gallery-s kazmakerputsyan tsutsahandesum, vori masnaktsumein Amerikan 250 nakarich, Hofsep Pushmani katavin shnorvel e arachin martsanak. Hazarin nairul tasnin tvakani marti 20-in Yerevanum kisaver mi tan mech patasparvats gakhtakan entalikum hertakan sovahar orner sksvum. Adoyannere Vani khorgom gyugits eyin, arten 4 tari irents goyutyunn eyin mi ker pahpanum. Hivant ujaspar mayrem vortum 14-amya vostanikin namak er teladrum ughvats Amerikayum aproh entaniki hore. Barev setrak Adoyann. Դու հերացար մեզնից, փոխանակ զենքը ձերքի պաշտպանեիր տունդ և քեզ։ Ֆիդայի քաջերի պես չբարձրացար լեռները, Սեթրակ Ալիեն։ 1915 թվի մասին դու Providence քաղաքում իմացար։ Ասեմ քեզ, որ քո 11 տարեկան ոստանիք որդին Վանի պաշտպաններին միշտ զենք ու հաց հասցրեց, որտեղ պետք էր գրակեց։ Ես երբեք չեմ կարող թողնել Հայաստանը և Ամերիկա գալ, չնայած սովահար եմ։ Սա մեր հողն է, մեր դիմաց Արարատն է, շուտով մենք Վան կվերադառնանք, որովհետև կանչում է կրկին, կանչում անդադար են չքնաղ երկրի կարոտը անքով։ Այս տողերը թելադրելիս գաղթական կինը հանգավ։ Մոր մայից հետո ոստանիկը մեկնեց Միացյալ Նահանգներ և 1920-ին հանդիպեց Սվորնի մյուս քույրերին։ Ծանր էր գաղթականի կարգավիճակով ապրել է ոստանի Քադոյանի ապագա մեծանուն նկարիչ Արշիլ Գորկու համար, բայց նա չէր խոշում, կատարում էր ամեն տեսակ աշխատանք ու նկարում էր, անընդհատ նկարում։ Նյու Յորքում ավարտում է արվեստի կենտրոնի դպրոցը և 5 տարի դասավանդում այնտեղ։ 1920-ից 40-ական թվականներին ամերիկյան գեղանկարչության խոշորագույն դեմքերից մեկը դարձած Արշիլ Գորկին, լինելով իր ժամանակի ամենամոդեռնիստ արվեստագետը, միշտ ներշնչվել է հայրենի բնության ու պատմական հուշարձանների, ժողովրդական ծեսերի ու ավանդույթների պատկերներով։ 1920-ական թվականներին ստեղծել է հարազատներին պատկերող տխրության ու կարոտի հույզերով լեցուն կտավներ։ Հայաստանի հուշերը մշտապես պաշարում են ինձ խոստովանել Գորկին իր նամակներում։ Հիմա աշխատում եմ մի նկարի վրա, որ մեր տան հիշողությունն է, մեր երեք տները, միավորված կարմիր մրգատու այգիներով և կապույտ պարտեզներով, որքան երջանիկ եմ, որ ծնվել եմ Հայաստանի արվեստով լեցուն շրջանում։ Գորկին շատ մեծ նկարիչ է, կապող օղակ մեր և համաշխարային արվեստի միջև գրել է ամերիկացի նկարիչ և գրող Միլտոն Ռեզնիկը։ Գորկին ամերիկյան նկարիչներից լավագույններից է, նա միշտ կպահի միջազգային մակարդակի իր համբավը։ Ողբերգական ճակատագիր ունեցած արվեստագետի Արշիլ Գորկու ստեղծագործությունները
տեղ են գտել Միացյալ Նահանգների եւ աշխարի բազմաթիվ հեղինակավոր թանգարաններում։ Ազար 1920 թվականին Փարիզում հոգեբուժարանում էր մեծանուն երկհան կոմիտասը։ Արտասահմանյան տարբեր երկրներում ստեղծվում էին կոմիտասի օգնության ընկերություններ։ Հայոց մեծ եղեռնի զարհուրանքներն ապրած երկհանին նյութապես օգնելու նպատակով դեռևս 1919 թվականի մայիսի վերջին մի խումբ երաժշտասերների նախաձեռնությամբ Երևանում հիմնվել էր կոմիտաս ընկերությունը։ Երաժշտական արվեստի նշանավորությունը Վարդու Դարյանը, Լիմանյանը եւ Ռոմանոս Մելիքյանը դիմեցին Հայաստանի կառավարությանը օգնություն տրամադրելու կոմիտասին։ Սակայն դրա հետ միասին կատարում էին նաեւ հանգանակություններ եւ այդ ընկերությանը հատկացվում էին գումարներ, որպեսզի կարողանան պահպանել մեծանուն երկհանի կյանքը։ Այդ ժամանակամիջոցում սկսեց զարգանալ նաև հայ երաժշտական արվեստը Հայաստանում։ Կազմակերպում էին տարբեր համերգներ, բայց ամենակարևոր գործը, որը կատարվեց այդ ժամանակամիջոցում, բարձրագույն երաժշտանոցի ստեղծումն էր։ Այս նպատակով ստեղծվեց հատուկ հանձնաժողով Ալեքսանդր Խատիսյանի գլխավորությամբ։ Ալեքսանդր Խատիսյանը, ինչպես նաև հանձնաժողովի անդամները, մի քանի անգամ դիմեցին ժողովրդին, որպեսզի կատարեն հանգանակություններ։ Կազմակերպեցին հատուկ համերգներ, որտեղ հանգանակություն էին կատարում երաժշտանոցի համար։ Արդեն 1920 թվականի սեպտեմբերին ստեղծվել էր երաժշտանոցի կանոնադրությունը։ Այս համերգներին հանրապետությունում կատարվող բոլոր կարևոր իրադարձություններին մշտապես անդրադառնում էր պարբերական մամուլը, որին ազգային պետական շինարարության գործընթացը նոր խնդիրներ էր առաջադրել. բարձրացնել ազգային ինքնագիտակցությունը, ամրապնդել անկախ պետականության գաղափարը, միավորել ժողովրդի ուժերը սոցիալ-տնտեսական դժվարությունների հաղթահարման կրթամշակութային առաջընթացի համար։ 1918-19 թվականներին 43 կանոն պարբերականներ էին հրատարակվում Հայաստանում, մեծ մասը մայրաքաղաքի Երևանում։ Բազմաբովանդակ էր հասարակական, քաղաքական, կուսակցական մամուլը։ Հրատարակվում էին նաև ընդդիմադիր կուսակցությունների թերթերը։ Դաշնակցություն կուսակցությունը 1918-20 թվականներին Երևանում հրատարակել է Զանգ, Հայաստանի աշխատավոր, Ֆանտոստ, Հարաջ և այլ թերթեր։ Հայ ժողովրդական կուսակցությունը ազգային բուրժուական գաղափարախոսություններ քարոզում ժողովուրդ պարբերականում։ Հայաստանի կոոպերատիվների ընդհանուր միությունը հրատարակում էր Հայաստանի կոոպերացիա, զինվորական նախարարությունը, ռազմիկ շաբաթաթերթերը։ 1920 թվականի հունվարից սկսում է լույս ընձայվել հայ առաքելական եկեղեցու Էջմիածին շաբաթաթերթը։ Անմխիթար էր սակայն տպարանների վիճակը, ընդամենը 11 էին դրանք, 4-ը Երևանում, 3-ը Ալեքսանդրապոլում, մյուսները Վաղարշապատում, Նոր Բայազետում, Գորիսում և Կարսում։ 1919 թվականի նոյեմբերին Երևանում հրավիրվում է Հայաստանի հրատարակչական ընկերության հիմնադիր ժողովը, որն ընտրում է ժամանակավոր վարչություն։ Նրա կազմում էին հրատարակչական գործի հմուտ մասնագետներ Գարեգին Լևոնյանը, Բախշի Իշխանյանը և ուրիշներ։ Կարգավորվում է և գրահրատարակչական գործը։ Եթե 1918 թվականին տպագրվել էր ընդամենը 2, 1919-ին 12, ապա 1920-ին 22 անուն գիրք։ Տպագրված գրքերի գերակշիռ մասը օրենքների ժողովածուներ էին, հասարակական, քաղաքական, զինվորական և տնտեսական թեմաներով աշխատություններ։